Խաղի մեկնարկից առաջ լռության րոպե նվիրված Նիկիտա Սիմոնյանի հիշատակին։ Ներկաները հարգեցին անվանի ֆուտբոլիստ, մարզիչ, ֆուտբոլային գործիչ Նիկիտա Սիմոնյանի հիշատակը, նա լեգենդար Արարատ 73-ի գլխավոր մարզիչն էր, իհարկե բազմաթիվ նվաճումներ ուներ իր կարիերայում եւ մեծ կորուստ էր հայկական ֆուտբոլի համար նրա կյանքից հեռանալը։ Խաղը սկսված է գնդակով Վանն է, Վանի դարպասը պաշտպանում է Դանիլա Բոկովը համար 45, հիմա հետևեն գրոհին, Յակոլիշ եզրից փոխանցում, Հելդեր եւ Բոկովը փրկում է, շատ լավ հարվածեց Հելդեր Ֆերեյրան, բայց շքեղ սեյվ է գրանցում նաեւ Վանի դարպասապահը Հելդեր, Հելդեր հարված եւ Բոկով, նորից Հելդերն էր հարվածում։ Այասը մոտեցավ, լավ նկատեց Նարդին Մուլահուսեյնովիչին, Հելդեր եւ նորից Բոկով։ Նրան դեռևս հարմար փոխանցում չեն կատարել, Համբարձումյան եւ Բոկովն է ռիսկային որոշում կայացնում, սակայն սա արդարացված ռիսկ էր։ Գրանադո, Ժոտա, Գրանադո, հարված Գրանադոյից շեղեր։ Եվ այսպես, Հելդեր, հարված Դանիլա Բոկով, կրկին Վանի դարպասապահը վստահ է խաղում, այս նրա ուղղությամբ եկավ գնդակը, ձախով փոխանցում է, ուժեղ էր, չհասավ Մուլահուսեյնովիչին, Օշիմա, Բոկով, կրկին Բոկովը ճիշտ դիրքում էր եւ հանգիստ վերցնում է գնդակը։ Կրկիչ, Ֆոֆանա, Ֆոֆանա, Դանիլա Բոկովը այստեղ էլ գերիշխում է։ Եվ հանդիպումն ավարտված է։ Հանդիպումն ավարտված է, Վան Նոա 0-0, Նոան դարձյալ միավորներ է կորցնում։